Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան վերահերթական թողարկումն է բարձրացրել։ Քրդական քաղաքական քորտիչն ու թուրք իրավաբանը կվիճաբանեն Թուրքիա կողմեն օկուպացված Արևմտյան Հայաստանին հայկական տարածքներու շուրջ։ Փակվի գործողությունները կվկային հայկական մշակութային ժառանգության դեմ ուղղված համակարգված քայլերու մասին, որոնք կվտանգեն ոչ միայն հայկական, այլև համաշխարհային մշակութային արժեքները։ Արևմտյան Հայաստանի զավակները Սերգեյ Փարաջանով ծերմին թաշնակիրը արդարության վերականգնման ու հայերու իրավունքներու վերադիրացման ճանապարհ։ Վանալեջի մեջ հայտնաբերված 34.6 մետր երկարության միկրոբիալիտ, ինչպիսի խնդիրներու գվախվի նախաքաղաքին գյուղատնտեսները բերքավակի շրջանը։ Թուրքիան արդեն Արևմտյան Հայաստանի կառավարության թույլտվության սկսավ հնագիտական հետազոտությունները արդահանի ժայռային թամբարաներու մեջ։ Քրդական քաղաքական քորտիչ եւ նախկին պատգամավոր Ալթան Թան վիճաբանածը Թուրքիայի Հանրապետության արխիվին կադաստրին դեպարտամենտի նիրավաբան Աֆշին Հաթիբոգլին հետ Թուրքիա կողմէն վնասածված Արևմտյան Հայաստանի հայկական տարածքներու շուրջ։ Ադմին Հաթիբոգլու նշած է, որ ադարացներու գեսը խլված է հայերեն եւ դրված է քյուրդեր, ասոչ կրնահերքի լսած է ան։ Հանց գզած է, որ Փիտտիս Փինջոլ Վանդի Արբեքիր Ախր Մուշ եւ Ուրֆա ադարացներու վրա դատարկված բոլոր գյուղերը հայկական են։ Հատ բոլոր ադարացները կավտած են թուրքերը եւ դված քյուրդերը եւ անոնցեփականության վկայականն է դրված, հավելած է ադմին։ Ադմին նշած է, որ նիստ Արբեքիրին օտարավական ադարացքը հայերը կպատկանի եւ աս հարցով կա դատական որոշում։ Անդգծած է, որ թուրքերու կողմեն համիդյան ճարտերու և հայրու տեղահանութենը յետքայերեն վերցուցալեն իրենց հողերը տված են քյուրդերը։ Հատ հողերը ձերը չեն հայտարարած է ան, ասվեջը եվս մեկ անգամ կպաստը, որ ունիս թուրքերը գիտակցեն իրենց կողմեն իրականացված հայրու դեմ ցեղասպանության պաստը պետք է ընդունին, որ ադարասները կպատկանին հայ ժողովուրդը։ Արցախի բնիտեղ հավասներու իրավունքներու պաշտպանության ԿՀԳ-ներու ցանցը դատապարտել ադրբեջանի կողմեն արցախի մշակութային ժառանգության շարունակական ոչնչացումը եւ վանդալիզմը։ 2020 թվականից նաթարեն յետք փակվի ազգողության տակ է անցած 1486 հայկական պատմական եւ մշակութային ուշարձաններ, որոնց մեջ շատերը զգալիորեն վնասված կամ ոչնչացված են։ Ագնար օրինակները Շուշի Ղազանչեցոս տաճարին եւ Գանաչ Շամի Գեղեցին ավերում, ինչպես նաեւ Խուդաֆեինին Գամուրջի եւ Ջուղայի Գերեզմանոցին անհետացումը։ Միջազգային մարդասիրական իրավունքը կպաշտպանի մշակութային ուշարձանները զինված հագամարտություններով ադենից մշակութային ժառանգության ոչնչացումը ռազմական հանցագործությունները կհամարվին։ Չնայած միջազգային կազմակերպությունների գոչերը, Ադրբեջանը կշարունակի չնջիլ հայկական մշակութային հետքը Արցախին մեջ։ Ցանցը գոչ կնայան հապաղ միջամտիլ եւ գանխիլած գործընթացը պահպանելով Արցախի մշակութային ժառանգության պահպանությունը։ Այս հայտարարությունը ընդունված 2024 թվական 20 սեպտեմբեր ցանցին կառավարման խորհրդին կողմեն, որի հիմնադրված 2024 թվական մարտին բնիտեղ հանվածներու իրավունքներու պաշտպանություն ուժը խցնելու նպատակով։ Գինոյին տաճարի մեջ կան պատկերներ լույս եւ իրականություն եւ տաճարին տիրակալը Սերգեյ Փարաջանովն էր, Ժան-Լուկ Քոդար։ Սերգեյ Փարաջանովը ֆիլմին պատմության ամենափացարիք անհատականություններն էր եւ խորհրդային միության հռչակավոր կինոռեժիսորներն էր։ Անհրաժեշտությունը զոթերիզմի նկատմամբ եւ նվիրում արվեստի հարաբերած են ֆիլմերի ցայդուն պատկերանությունը, ինչի շնորհիվ Փարաջանով միջազգային հռչակ է ձեռք բերած։ Փարաջանով ծնված է Թիֆլիսի, ներկայիս Թբիլիսի հայկական ընտանիքի մեջ էությամբ եղած արվեստագետ, որ ինքն արտահայտվելու ներքին պահանջմունքը չէր սահմանափակվեր զուտ ֆիլմով։ Խորհրդային աշխարհությունները քննադատած են սուր եւ բացահայտորեն կամ ուղղակիորեն խարազանելով կամ թիմելով քննադատության ալարավելի նուրբ ու ստեղծագործ ձևերում։ Իր համար անազանդության հետևանքով Փարաջանով պարբերաբար ենթարկված է սարսափարսավանքի, իսկ հաստատման ներգաղթող իր ցենաները մերժված կասկածելի ըստ ամենայնի քաղաքական պատճառաբանություններով։ Հոսպիտալի շարունակությունը կրնակարթվեց ամենայն TV-ին գայքը։ Սերվին Թաշնագերը, որը կնքվեցավ 1920 թվական, կհանդիսանա հայ ժողովրդին ազգային եւ քաղաքական պայքարին կարեւոր հանգրվանը։ Նա առաջին անգամ միջազգային ճանաչման արժանացուց հայկական հարցը եւ փորձեց կարգավորել Օսմանյան գաստության տարածքը ապրող հայերի ինքնորոշման իրավունքը։ Թուրքիա վարչապետ Դամատ Ֆերիդ Փաշա, մասնակցելով Փարիզի խաղաղության խորհրդաժողովին, խոստովանեց, որ իր կառավարությունը գադարած է ոչ իրներ հայերուտ է։ Անոր խոստովանությունը կարևոր է, քանի որ այն գտնկեց Օսմանյան գաստության ղեկավարության անմարդկային գործողությունները։ Փաշան ընդունեց, որ Թուրքիան իրենց հսկողության տակ գտնվող դարաշներու վրա իրականացած իր չարթեր առելի զավերացություններ ազդելով միջազգային հանրության վրա։ 1923 թվական Լոզանի պայմանագիրը, ինչպես մյուս պայմանագրերը, երբեք չգծան փոխանին Սերվին Թաշնագիրը։ Սերվին Թաշնագիրին գիրառումը ֆրանսիական եւ բրիտանական մանդատներու վրա նպաստեց Թուրքիայի Հանրապետության վերականգնմանը, որը մինչ օրը շարունակած էր քաղաքականությունը հայ բնակչության դեմ։
Պետլեսի անդիջելվա շրջանը գործնեցուն ծավալող ադիջևազի վերինձով հասարակագամության նախագաչ ու մալպիրոլ իր հետեղած սուզորդներու հետ միասին նշած է, վվանալջի մեջ մինչ օրս տեսած միկրոբիալետների ամենաերկարն են կրանց հածսելով ադիջևազի ափերունքով հանդիպեցինք մոտավորապես 34 մետր 6 սանտիմետր միկրոբիալետի։ 3712 քառակուսի կիլոմետր մակերեսով Արևմտյան Հայաստանի ամենամեծ լիճը համարվող Վանալիջին մեջ նոր բացահայտումներ կարվի միկրոբիալետների առումով։ Ի վերջո սպորտային սուզման ընթացքը գտնված միկրոբիալետները լույս կսփռեն Վանալիջի ավազանին վրա։ Ախր քաղաքի մունիցիպալ դեպի մեջ կարտոֆիլին փերք հավաքին ատեն գյուղատնտեսները կփախվին շարքմը խնդիրներու աշխատուժին բագաս եղանակային ամփարի նպաստ պայմաններ եւ բերքին իրացման դժվարություններ։ Աշխատուժին բացակայությունը կստիպե ֆերմերները վճարել ավելի բարձր քիներ բերքը ժամանակին հավաքելու համար։ Բացի այդ, հարևան երկրներին երկրող կարտոֆիլը կնվազեցնի տեղական արտադրանքին քիններ, ինչի հետևանքով ֆերմերները չեն կարող իրենց կարտոֆիլը շահութաբերքներով վաճառել։ Թուրքիա մշակույթի զբոսաշրջության նախարարությունը առանց Արևմտյան Հայաստանի կառավարության թույլտվության Արդահանի շրջանը մեկնարկած է հնագիտական մակրելեյսային ընդդատություններ ծրագիրը, որը նպատակն է մանրամասնորեն փաստաքրած քարանձավներն ու ժառային թամբարանները։ Այս թամբարանները սակայն իրենց պատմական և մշակութային արմատներով կպատկանեն Արևմտյան Հայաստանը։ Խաչաձև հատակագիծ ունեցող քարանձավները կվկայեն, որ ադոնք օգտագործված են հայերու կողմեն կրոնական նպատակներով։ Բազմարկումյանց հետ կապված քարանձավային համալիրները կվկայեն, որ Միջնադարյան Ադրահանի մեջ ժառային փորագրության և շինարարության արվեստը հայվարպետներու շնորհիվ հասած է բարձրագույն զարգացման։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։